Եվ այսպես ուշադրությունը հատապտեղի կատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ Այսօր ամենաանկեղծը հայ ժողովրդի հետ եղավ Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչու, որովհետև ինքը ասաց հետևյալը. Այս իշխանությունները ինչքան էլ սխալներ են արել, հանուն Հայաստանի Հանրապետության, ես պատրաստ եմ գնամ նրանց հետ նստեմ, քննարկեմ Հայաստանին առաջարկվող բոլոր տարբերակները։ Լևոն Տեր-Պետրոսյան ինքը կարող է ընդհանրապես չխառնվի, բայց ինքը ուզում է խառնվել, ինքը ուզում է հարց լուծի հանուն Հայաստանի Հանրապետության եւ մի կողմ թողնելով իր անունը, որ կասեն դավաճան է եւ այլն, բայց ինքը ուզում է գնա խառնվի այդ հարցերի մեջ ու տեսնի, թե ինչ են առաջարկում թուրքերն ու ռուսները Հայաստանին։ Եվ ինքը ասում է, եկեք բոլորով գնանք, եկեք նախկին նախագահներով գնանք Փաշինյանի մոտ, թող Փաշինյանը բացի փակագծի։ Նախկին նախագահները մերժել են Լևոն Տեր-Պետրոսյանի այս առաջարկը։ Իհարկե հիմա են մերժը, հնարավոր է շուտով համաձայնվեն եւ այլն, որովհետեւ խոսքը իսկապես վերաբերվում է երկրի լինել չլինելու։ Բայց այստեղ կա մի բայց, տեսեք, Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը ասում է, ես գնում եմ այդ պատասխանատվությունը ին վրա վերցնելու։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից կան մարդիկ, ովքեր որ առաջնահերթ համարել են, որ իրենք պետքա ունենան ծառայողական բարձր դասի թանկարժեք մեքենա, պետքա ունենան թանկարժեք տուն, պետքա ստանան պարգևավճարներ, պետքա միշտ լինեն գործուղումների մեջ, գնան աշխարհ, պատտվեն աշխարհ տենան, եւ այդ ընթացքում շատ քիչ օգուտ են տվել պետությանը, եթե իհարկե տվել է։ Այդքան փող ենք ծախսել այս մարդկանց վրա, որոնք դիվանագետ չեն, ու այս մարդիկ մեզ ոչ մի բան չեն տվել, տապալել են ամեն ինչ։ Այսօր ինչի պետք է Հայաստանը դիվանագետներ չունենա, ինչի պետք է Հայաստանը իսկական դիվանագետները նստեն տանը, եւ ինչ որ մարդիկ, ովքեր որ ժամանակին ֆիլմերում նկարվում էին երրորդ չորրորդական դերերում, այսօր Հայաստանի դեմքերից լինեն։ Իսկ այն մարդիկ, ովքեր տարիներով ավարտել են համալսարաններ, կարդացել են, գրել են, մասնակցել են տարբեր հայանպաստ գործողությունների, այդ մարդիկ անտեսվում են, բայց այս սրիկայական կազմի վրա կարելի է փող դնել, ու սա վարչապետ Փաշինյանի ամենամեծ սխալն է, որ ինքը չգիտի, թե ում վստահի, եւ կարելի ասել, որ իր թիմի անդամներից 90-80%-ին ինքը չի վստահում։ Մի քանի հոգու նեղ շրջապատ է արել իրեն, եւ ամեն ինչ սկսվում է այդ մի քանի հոգու մեջ։ Եվ սխալ ինչ որտեղ նաեւ վատ կադրերի պատճառով տուժում է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի քաղաքացին եւ Հայաստանի բանակը, որը չի կարողանում կենտրոնանալ իր գործի վրա, որովհետեւ չեն թողնում։ Հայաստանի բանակի մեջքը դա իշխանությունն է, որը պետք է ամուր լինի, այսինքն ինչու է իշխանությունը, որովհետև այդ բանակը այսօր կլինի կրվի մեջ, թե չի լինի, որոշելու է այդ իշխանությունը, այդ իշխանության գործողությունների արդյունքում է սահմանին կամ լինելու լարված իրավիճակ, կամ լինելու է խաղաղություն։ Եվ այդ իշխանություններն են այդ ամեն ինչը որոշելու իրենց գործողություններով, այսինքն զինվորի լինել չլինելու հարցը եւս կախված է իշխանություններից։ Եվ հետեւաբար մենք տեսնում ենք նաեւ այն, որ Հայաստանում իշխանություն մի քանի հոգի են Փաշինյանին շրջապատած, մնացածը ձրիակերներ են, որոնք պետությանը օգուտ չեն բերում։ Ամենայն դեպս այդ օգուտը տեսանելի կլիներ, իսկ նրանք, ովքեր որ աշխատում են, նրանց այս ամեն ինչը չի վերաբերվում, ովքեր աշխատում են անձնավիրաբար, մի գուցե նրանց աշխատանքը մեծ է, բայց արդյունք չի տալիս, միևնույն է աշխատում են, նրանց այս ամեն ինչը չի վերաբերվում, վերաբերվում է այս ամեն ինչը նրանց, ովքեր որ ուզում են պետությունից քերել ամեն ինչ, տանել ամեն ինչ, միայն թե հագեցած լինեն, որ հանկարծ մի օր լինի իշխանապողություն ու իրենք չլինեն իշխանության, իրենց սիրտը հովացած լինի, որ նստեցին ու կերան։ Եվ այսպես ուշադրություն ինչ է կատարվում հայ-ադրբեջանական սահմանին, սա հետաքրքրում է բոլորիս, այս վայդրությամբ խաղաղ է իրավիճակը եւ փառք Աստծո կրակոցներ չկան ադրբեջանական կողմը, չնայած նրան, որ իրենից ներկայացնում է լուրջ վտանգ այս վայդրությամբ, բայց կրակոցներ եւ ինչ որ կասկածելի գործողություններ չեն նկատվում, հաշվի չառնելով իհարկե այն, որ մեծ կուտակումներ ա տեղի ունեցել, բայց լայնամասշտաբ պատերազմի վտանգ այս վայդրությամբ չենք կանխատեսում, ինչու, որովհետեւ
Եթե լիներ այդ պատերազմը, լինելու էր հիմա։ Ադրբեջանը փորձեց այս մի քանի օրվա ջերմուկ, գորիս և սոտք գործողություններով հարձակումը Ադրբեջանի այդ ուղությունների վրա ուղղակի փորձեր, որպես ինքը ստուգի հայկական բանակի կարողությունները, թե ինչ աստիճանի է փոխվել հայկական բանակը այս երկու տարվա ընթացքում։ Ինքը տեսավ, որ կա փոփոխություն, ինքը տեսավ, որ տղերքը կարողանում են կորցրած դիրքերը հետ վերադարձնել։ Ուղղակի մի հատ խնդիր ունենք, դա հույս ունենք, որ պաշտպանության նախարարությունը շուտ կլուծի։ Մենք գալիս ենք հանկարծակի, այսինքն մենք ամեն վարկյան չենք սպասում, որ թուրքը կգրա այսօր ասում են հրադադար, մենք հավատում ենք այդ հրադադարին, ու մինչև որ գիշերվա ժամը 4-ին Ադրբեջանը ռումբերը չկախի մեր զորամասերի վրա, ոչ մեկ չի հասկանալու, թե ինչ է կատարվում։ Այսինքն մենք տալիս ենք սկզբնական հարվածներից մեծ քանակությամբ զոհեր, այդ չաստերում քնած տղաները, որոնք ընկել են առաջին հարվածի տակ, իրենք են եղել հիմնական սկզբնական ամենաշատ զոհերը։ Սա է մեր բաց թողումը, որի վրա որ մենք աշխատենք, մենք կունենանք բավականին լավ արդյունք, մենք արդեն հանկարծակի չենք գա սկզբնական շրջանում ամենաշատ զոհը չենք տա, և մենք կլինենք արդեն զգոն, ու Ադրբեջանը ևս մեկ քայլով հետ կշպրտվի։ Ադրբեջանը ինքը չի արծակվի հայկական դիրքերի ուղղությամբ, եթե իմանա, որ այդ դիրքում ամեն վարկյան կա վերահսկողություն, եթե իմանա, որ այդ դիրքում տեղակայված է այնպիսի զենք, որի կրակելու պես լուրջ խնդիրներ է առաջանալու ադրբեջանական բանակում։ Հաշվի առնելով նաև այն փաստը, որ Ադրբեջանի իշխանությունները բավականին լուրջ աջակցություն են ստանում Թուրքիայի կողմից, սա է պատճառներից նաև այն, որ Ադրբեջանը կարողանում է հանգիստ ծավալել գործողություններ սահմանին ու դրա տակից ինքը դուրս է գալիս։ Սա մեծ խնդիր է։ Մեզ պետք է ավելի ուժեղ ուժ, օրինակ Ամերիկան, որը կարողանում է զսպել Թուրքիային։ Այս աշխարհի երեսին միակ ուժն է Ամերիկան, որը Թուրքիայի դեմ լծակներ ունի և կարողանում է ճիշտ օգտագործել։ Եվ եթե մենք ուզում ենք ի վերջո այս տարածաշրջանում ողջ մնալ, պետք է գտնենք նոր դաշնակիցներ։ Ցավոք սրտի Ռուսաստանի դաշնությունը, Հայաստանի լքած պետությունը և Ռուսաստանի դաշնության իշխանությունները որևէ ձև չեն պատրաստվում Հայաստանին ցուցաբերել աջակցություն։ Եվ այսօր ցավոք սրտի Հայաստանի դաշնակիցը մի պետությունը, որը այսօր ինքը նույնիսկ դաշնակից չունի և պարտություն է կրում Ռուսաստանը։ Իհարկե մենք չենք ցանկանա դա, որովհետև դա ազդելու է Հայաստանի վրա շատ լուրջ, Թուրքիան տարածաշրջանում իր դիրքերը ավելի ուժեղացնի, և դա բնականաբար մեր դեմ է աշխատելու։ Մենք հույս չենք կարող ունենալ, թե Ռուսաստանի պարտությունը կարող է մեզ համար լավ